impossibile la malattia di vivere, sapessi com'è vera questa cosa qui. E se ti fa soffrire un po', puniscila vivendola, è l'unica maniera. Sorprende. Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփան Ակերտն է խոսում հանրային ռադիոյի եթերում Արցախ լրատվականի փետրվարի 8-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Անի Մանգասարյանը, բարի երեկո, այս թողարկմանը լսեք։ Բաղավար անջատումները կապված են Ստեփանակերտ քաղաքում մեր ամենամեծ ենթակայանի ներդրման աշխատանքների հետ, քանի որ նորություն չի, որ պատերազմն են հասցում մեր ենթակայանը լրիվությամբ շարքից դուրս բերել։ Փետրվարի 9-ին սպասվող էլեկտրաէներգիայի անջատումների պատճառները։ Միջև ռազմական գործողությունների Արցախի Հանրապետությունում գործում է 187.5 մեգավատ ընդհանուր դրվազքային հզորությամբ հեքեր, այժմ մեր հասկողության տակ է գտնվում 7 հեքեր ընդհանուր 79 մեգավատ դրվազքային հզորությամբ։ Պատերազմի հետևանքով Արցախում կարևորագույն ենթակառուցվածքներ են վնասվել։ Աստվածապատկեր Հայաստան աշխարհի անբաժանելի մաս Արցախը ինձ համար նա հայելի տուն է, բազմաչարչար ժողովուրդ օրտնված հող և ծառայել Արցախի կնշանակի ծառայել Աստծուն։ Գերաշնորհ Տեր Վրթանես Եպիսկոպոսի առաջնորդական առաջին պատարակը մատուցվել է։ Մինչ մեր գործընկերների առանձնացրած թեմաներին անդրադառնալը, ծանոթացեք օրվա լրահոսին։ Պաշտոնապես պահանջում եմ բոլորից ձեռք քաշել Արցախի անունը և ժողովրդի հույզերը շահարկելուց, Facebook-յան էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, անդրադառնալով շրջանառվող լուրերին, թե իբր բանակն ու արտաքին գործերի նախարարությունը կազմալուծվելու է, կարմիր շուկա Շուշի ճանապարհից հրաժարվելու ենք կամ իբր ադրբեջանական դրոշ ենք դնելու Ստեփանակերտում և այլն։ Բոլորն էլ ցնդաբանություններ են, և պարզապես բացառվում է, որ Արցախի իշխանությունները համաձայնվեն արտաքին ու ներքին թշնամիների բաղձանքներին։ Արցախի Հանրապետության պետական բոլոր մարմիններն աշխատում և աշխատելու են, որքան էլ դժվար պայմաններ ու չկամեցող մարդիկ լինեն, սակայն գլխավոր ցավն այն է, որ չկամեցողների մեջ կան նաև հայազգի ներկայացուցիչներ, գրել է երկրի նախագահը, և ցանկություն հայտնել, որ բոլորի էներգիան ու ջանքերն ուղված լինեն Արցախի վերականգնման ու զարգացման, անվտանգության ապահովման, կորստյան ցավի սփոփման և գերիների ու անհետ կորածների հիմնախնդրի լուծման ուղղությամբ եղած արժեքներն էլ ավելի թուլացնելու փոխ Հարեն. Հումանիտար բնույթի խնդիրները չեն կարող կապվել քաղաքական ճանաչման հետ, այս մասին News AM-ին տված հարցազրույցում ասել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Կարգավիճակը չպետք է որևէ նշանակություն ունենա հումանիտար ոլորտին առնչվող հարցերում։ Եթե պետությունը ճանաչված չէ, ապա դրա ժողովրդին կարելի է ցեղասպանության ենթարկել, իսկ հետո ասել պետությունը ճանաչված չէ, նման քաղաքական խտրականությունն անընդունելի է, սա մարդասիրական իրավունքի բարոյականության և էթիկայի կոպիտ խախտում է, ասել է Բաբայանը, անդրադառնալով Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքներում հայկական մշակութային ժառանգության պաշտպանության հարցին, նա մասնավորապես ասել է. «Այստեղ խաղապահները շատ կարևոր դեր են խաղում, հենց Ռուսաստանի և նախագահ Պուտինի ջանքերի շնորհիվ է, որ դա դիվան քամալիրը փաստացի չի ավերվել ադրբեջանցիների կողմից, բայց կան բազմաթիվ հուշարձաններ, եկեղեցիներ և խաչքարեր, որոնք անխնա ոչնչացվում են ադրբեջանական կողմից, և մենք ոչ մի կերպ չենք կարող ազդել դրա վրա»։ Ուստի կարևոր է, որպեսզի ներգրաված լինի միջազգային հանրությունը, որպեսզի պատասխանատվությունը չլինի բացառապես խաղապահների կամ մի կողմի վրա, այս դեպքում Ռուսաստանի, չէ՞ որ մշակութային ժառանգությունը համաշխարհային հարստություն է, դա պետք է արվի միջազգային կառույցների, այս դեպքում ՄԱԿ-ի կողմից, որը ըստ համաձայնության պետք է նաև մասնակցի հումանիտար հարցերի լուծմանը Ղարաբաղում, News AM-ի հետ զրույցում ասել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։
Voronogaphar kararakan ashqatankneri artyunkum Varandayi Fizuli shorjanum haytnabervel e yerku zovvats intsarayoghi achyun. Nerants inknutyuna parzelu hamar nshanakvel e databashkakan portsakhnutyun haytnumen Artsakhi Hanrapetutyan nerkin gortseri nakhararutyan artakark iravichakneri petakan tsarayutyunits. Hradatarits heto voronogakan ashqatankneri artyunkum haytnabervats achyunneri entanur tivə petervari 8-i tvyalnerov 1367 e. Rusakan khagapaz zorakazmi hertapokhi het kapvats aisor voronogakan Փրկարարական աշխատանքներ չեն իրականացվի, հաղորդում են արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի համայնքներն իրար կապող ճանապարհներին ադրբեջանական զինվաստառայողների նաև դրոշների ու ցուցանակների առկայությունը հակասում է մարդու իրավունքների միջազգային համակարգի հիմքերին, խախտում է իրավունքի գերակայությունը եւ հետեւաբար զուրկ է իրավական որևէ հիմքից։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ադրբեջանի իշխանության բարձրագույն մարմինները հանրային գործիչները վիրավորում են հայերի ողջ հայ ժողովրդի արժանապատվությունը նվաստացնելու նպատակով ու դա խրախուսում են հրապարակայնորեն։ Հայաստանի սահմանների որոշման գործընթացը տեղի է ունենում պատերազմի եւ ուժի կիրառության սպառնալիքների ներքո։ Սահմանների որոշումը տեղի է ունենում մեխանիկական մեթոդներով եւ անթույլատրելի արագությամբ, առանց մասնագիտական աշխատանքների, միջազգային կանոնների կոպիտ խախտումներով։ Լրջորեն վտանգվել են Սյունիքի եւ Եղարքունիքի մարզերի սահմանային բնակիչների ու առհասարակ Հայաստանի ողջ բնակչության կյանքի արժանապատվության, ֆիզիկական եւ հոգեկան անձեռնմխելիության եւ կենսական կարևոր մյուս իրավունքները։ Սահմանների որոշումը չի նպաստելու տարածաշրջանում ժողովրդների խաղագոյակցությանը, հակառակը պարարտող է ստեղծելու Ադրբեջանում չդադարող հայատյացության ու ճշնամանքի մարդու իրավունքների շարունակական կոպիտ խախտումների եւ այլ վտանգավոր դրսեւորումների համար, գրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Հանրապետության գրեթե ամբողջ տարածքն ապահովված է 24 ժամյա էլեկտրամատակարարմամբ, սակայն կա էլեկտրաէներգիայի որակի խնդիր, ասել է Արցախ էներգոփակ բաժնետիրական ընկերության գլխավոր ինժիներ Վարամ Խաչատրյանը իմ գործընկեր Վիկտորիա Սարգսյանի հետ զրույցում։ Լսենք ռեպորտաժը։ Արցախի գրեթե բոլոր համայնքներում կարևորագույն ենթակառուցվածքները պատերազմի հետևանքով լուրջ վնասներ են կրել։ Դրանց վերականգնման աշխատանքները սկսել ու պատերազմի ողջ ընթացքում չեն դադարել։ Մի մասն արդեն վերականգնվել է, մի մասը դեռևս ոչ։ Էլեկտրաէներգիայի մատակարման ենթակառուցվածքներն առավել շատ էին տուժել պատերազմից։ Արցախ էներգոփակ բաժնետիրական ընկերության գլխավոր ինժեներ Վահրամ Խաչատրյանի խոսքով ամբողջությամբ շարքի ցանվել է Ստեփանակերտի ենթակայանը, Մարտակերտի շրջանում Վան կոչվող ենթակայանը, որը գտնվում է առաջաձորում, Մարտակերտ շրջկենտրոն տանողոթային գիծը, Մարտունու շրջկենտրոն եւ Կարմիր շուկայի ենթաշրջանը տանողոթային գիծը եւ մի շարք այլ փոքր կայաններ։ Այժմ Հանրապետության գրեթե ամբողջ տարածքը ապահովված է 24 ժամյա էլեկտրամատակարարմամբ, սակայն կա էլեկտրաէներգիայի որակի խնդիր։ Մինչև դեկտեմբերի 1-ը ամբողջությամբ վերականգնվել է Ստեփանակերտ քաղաքի Մարտակերտի շրջանի էլեկտրամատակարարումը, իսկ Մարտունու շրջանը մինչև հունվարի 15-ը օղարային անջատումներով էին ապահովում, իսկ 15-ից հետո արդեն 24 ժամյա էլեկտրամատակարարում կա, բայց էլեկտրաէներգիայի մատակարարման որակն ամի քիչ կապված է, քանի որ մեծ ուժերով անդրադարձում, իսկ մեր ստունոթողը դեռ 10 կիլովոլտի չեն կարողանում տեղափոխել թեզորությունը։ Այսօրվանից սկսված է ապարտավոր 35 կիլովոլտ օթային գծի կառուցումը Ստեփանակերտից Մարտունի։ Կորը գտեվի երևի 3-3.5 դանից հետո արդեն մենք կարող ենք խոսել, որ բացի 24 ժամյա էլեկտրամատակարարումից ամբողջ հանրապետության տարածքում չունենք որակի շեղում էլեկտրաէներգիայի։ Այսօր առավել ակտիվ ընթանում են Ստեփանակերտ քաղաքում ամենամեծ ենթակայանի վերազինման աշխատանքները։ Վաղը փետրվարի 9-ին վերանորոգման եւ վերազինման աշխատանքներ կատարելու նպատակով ժամը 9:00-ից 18:00 անջատվելու են Ստեփանակերտի ենթակայանները բոլոր օթային գծերով։ Ուրեմն վաղը անջատումները կապված են Ստեփանակերտ քաղաքում մեր ամենամեծ ենթակայանի վերազինման աշխատանքների հետ, քանի որ նորություն չի, որ պատերազմի ընթացքում մեր ենթակայանը լրիվությամբ շարքի Եվ շատ կար ժամանակ վերականգնելու ենթակայանը, չենք հաստատել համապատասխանենք ապագայի օգտագործող հզորությունների։ Եվ դա հետ կապված կազմակերպել ենք վերազինման աշխատանքներ, ներենք 4 սարքավորումներ, որպեսզի կարողանանք ապահովենք այս պայն և ապագա օգտագործող հզորությունների քանակ։ Չ
Չնայած աշխատանքների ծավալները ավելացել են, Վահրամ Խաչատրյանի խոսքով մասնագետների պակաս չունեն։ Այն աշխատողները, որոնց աշխատավայրերը մնացել են Ադրբեջանի վերահսկողության տակ և որոնք ցանկություն են հայտնել շարունակել իրենց աշխատանքը համակարգում, ապահովել են աշխատանքով։ Վիկտորիա Սարգսյան, Արցախ լրատվական։ Պատերազմի հետևանքով Արցախում կարևորագույն ենթակառուցվածքներ են վնասվել, որոնք են առավել շատ վնասված ենթակառուցվածքները և որ փուլում է գտնվում դրանց վերականգնման աշխատանքները։ Այս հարցերի շուրջ Վիկտորիա Սարգսյանը զրուցել է Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի առաջին տեղակալ Արամ Թոմասյանի հետ։ Պատերազմի հետևանքով որ ենթակառուցվածքներն են առավել լուրջ վնասներ կրել։ Ինչպես գիտեք, պատերազմից հետո ենթակառուցվածքներ կրել են լուրջ վնասներ, այդ լուրջ վնասների մեջ կարող են առանձնացնել էլեկտրամատակարարման, գազամատակարարման և դիջեյն ու ինտերնետ կապի գծերը։ Ներկա դրությամբ ենթակառուցվածքային գծերը անցնում են բերձորյան միջանցքով, որոնք ներկայացնում են մատակարար ընկերությունների և համապատասխան համարմինների կողմից կոնկրետ պատճառներից ելնելով, եղանակային ամբարեն պաստ իրավիճակի սելնելով տեղում տեխնիկական ոթարներ։ Մինչև ռազմական գործողությունների Արցախի Հանրապետությունում գործում էր 187.5 մեգավատ ընդհանուր դրվազքային հզորությամբ հեքեր, այժմ մեր հրաշքության տակ է գտնվում 7 հեքեր ընդհանուր 79 մեգավատ դրվազքային հզորությամբ։ Ներկայումս խնդիր ունենք Մարտունու շրջանում կառուցվել են 3 հատ 10 կիլովոլտ օդային գծեր, ունենք անխափան էլեկտրասնուցում այս պահին, սակայն ու շրջանում ունենք լարման անկման հետ կապված խնդիրներ, որոնց լուսման համար պահանջում է լրացուցիչ ժամկետ։ Իսկ ինչ վերաբերում է գազան մատակարարման աշխատանքներին, կարող ենք փաստել, որ մեծամասամբ իրականացվել են աշխատանքները, այս պահին աշխատանքներն իրականացում չգազաֆիկացված համայնքներում գազատարների կառուցման ուղղությամբ։ Մարտակերտի ուղղությամբ տարում են աշխատանքների ինտերնետ կապի վերականգնման ուղղությամբ, ներկա փուլում այս այնտեղ առկա է կապը, սակայն ցածր արագությամբ։ Այստեղ ևս կարելի է փաստել, որ կապի ուղղությամբ իրականացվել են երկշիռ մասի վերականգնման աշխատանքները։ Իսկ ինչ վերաբերում է Արցախ ԿՓԲՕ կողմից մատուցվող ծառայություններին, ընկերության կողմից իրականացվել են վերականգնման աշխատանքները, որոշ համայնքներում ունենք թերուստահեռարձակման հետ կապված խնդիրներ, որոնք շուտով կգտնեն իրենց լուծումները։ Պարոն Թոմասյան, եթե նախկինում Արցախը էներգիայի մատակարարման առումով ինքնաբավ էր, նույնիսկ արտահանվում էլեկտրաէներգիան, ապա այսօր մեծականակ հեքեր մնացել են թշնամու վերահսկողության տակ, այսօր ինչպես է լուծվում Արցախում էլեկտրաէներգիայի ապահովման խնդիրը։ Էլեկտրաէներգիան ապահովում է, ինչպես նշեցինք, 7 հեքերի միջոցով 79 մեգավատ դրվազքային հզորությամբ, իսկ դեֆիցիտը 45 հզորից մատակարարող էլեկտրական էներգիայի միջոցով։ Օրինակ ապուղիները, ասում եք, որ Հայաստանի Հանրապետությունից էլ են մատակարարվում, ապուղիները որքանով են անվտանգ, չէ՞ որ դրանք նույնպես որոշները թշնամու տարածքով են գալիս։ Խնդիրներ հակառակորդի կողմից դեռևս չեն գրանցվել, եթե ինչ-որ անջատումներ տեղի ունենում, ապա այդ անջատումները տեղի ունենում օբյեկտիվ պատճառներից ելնելով, լուծումներ այլընտրանքային մենք արդեն իսկ մատնանշում ենք մեր ամենօրյա աշխատանքներում, շուտով դրանց ուղղությամբ կիրականացվեն կոնկրետ աշխատանքներ։ Դուք լսեցիք Վիկտորիա Սարգսյանի զրույցը Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի առաջին տեղակալ Արամ Թոմասյանի հետ։ Շարունակում ենք լրահոսը։ Արցախում գործող առևտրային բանկերի մասնաճյուղերի կողմից ներկայացրած օպերատիվ տվյալների համաձայն 2021 թվականի փետրվարի 1-ի դրությամբ վարկային ներդրումները կազմել են 144 միլիարդ 296.7 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ, 2020 թվականի նույն ժամանակահատվածի 192 միլիարդ 390.8 միլիոն դրամի փոխարեն։ Այս մասին տեղեկացնում են Արցախի ազգային վիճակագրական ծառայությունից։ Այս տարվա փետրվարի սկզբին վարկային ներդրումների ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 25%-ով, իսկ հունվարի համեմատ 25.1%-ով։ Փետրվարի 1-ի դրությամբ ժամկետանց վարկերը կազմել են 898.1 միլիոն դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 804 միլիոն դրամի փոխարեն նախորդ տարվա համեմատ ցուցանիշն աճել է 11.7%-ով։ Բանկերի երկարաձգված վարկերի ծավալը 11 միլիարդ 976.1 միլիոն դրամ, հունվարի 12 միլիարդ
միլիարդ 956.4 միլիոն դրամի և 2020 թվականի փետրվարի 1-ին արձանագրված 401.1 միլիոն դրամի փոխարեն։ Թվային տվյալները վկայում են, որ նախորդ տարվա փետրվարի համեմատ երկարաձգված վարկերի ծավալն աճել է 29.9 անգամ։ Վարկերի ընդհանուր ծավալն այս տարվա փետրվարի 1-ի դրությամբ կազմել է 157 միլիարդ 170.9 միլիոն դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 193 միլիարդ 595.9 միլիոն դրամի փոխարեն։ Ցուցանիշը նախորդ տարվա համեմատ նվազել է 18.8%-ով, իսկ հունվար ամսում 23.8%-ով։ Արցախյան բանկերում և մասնաճյուղերում կազմակերպություններից և ֆիզիկական անձանցից բանկերում ներգրաված ավանդները կազմել են 121 միլիարդ 73.4 միլիոն դրամ, 2020 թվականի փետրվարի 1-ի 128 միլիարդ 90.5 միլիոն դրամի փոխարեն։ Ցուցանիշը նախորդ տարվա համեմատ նվազել է 5.5%-ով, նախորդ ամսվա համեմատ 6.9%-ով։ Արցախի Հանրապետության աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարար Մանե Թանդիլյանն այսօր հանդիպել է Եռանկյում արտասիրական սերունդ ֆրանսիական ոչ կառավարական կազմակերպության ներկայացուցիչների հետ և քննարկել Արցախի սոցիալական և արտասիրական կարիքների ուղղությամբ նախատեսվող ծրագրերը։ Հյուրերը նախարարին են ուղղել Արցախում տիրող սոցիալական իրավիճակի վերաբերյալ իրենց ուզող հարցերը, քննարկել այդ ուղղությամբ իրականացվող աշխատանքներում կազմակերպության ներգրավվածության հնարավորություններն ու կիրառելի եղանակները։ Ամփոփելով նախորդ այցելության ժամանակ ներկայացված համագործակցության առաջարկները, կողմերը համաձայնություն են ձեռք բերել խորացնել դրանք և հնարավորության սահմաններում համատեղ աշխատել նաև նոր ծրագրերի շուրջ։ 102.3 FM հաճախականությամբ եթերում Արցախ լրատվականն է։ Ստեփանակերտի Սուրբ Աստվածամոր Հովանու Մայր տաճարում Արցախի թեմի նորակարգ առաջնորդ Աբրահամյանի ձեռամբ մատուցվեց առաջնորդական առաջին պատարագը։ Արարողությանը ներկա էին հոգևորականներ, Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, Ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը, կառավարության անդամներ և պաշտոնատար Այլանդզինգ։ Պատարագի կարգից հետո ժողովրդին կոչով դիմել են Արցախի հոգևոր թեմի նախկին ու ներկա առաջնորդները։ Որ արարողությանը մասնակցել է նաև իմ գործընկեր Անահիտ Հայրապետյանը։ Մայրաքաղաքի մարտաճարում ավակվածների համար փետրվարի 7-ի գիրակնորյա Սուրբ Պատարագը մատուցվեց հանդիսավորությամբ։ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի հանդիսապետությամբ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը մատուցեց առաջին պատարագը։ Արմատներով Արցախցի Վրթանես եպիսկոպոսը շուրջ 30 տարվա հոգևոր գործնեության ընթացքում եղել է Ամարասի վանքի վանահայր, Արցախի թեմի փոխառաջնորդ։ Հովական սպասավորությունը իրականացրել նաև նոր Նախիջևանում, իսկ վերջին տասնամյակում եղել է Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի հոգևոր առաջնորդը։ Նոր առաջնորդի հոգևոր գործունեությունը ներկայացրել է Պարքև Սրբազանը, նշելով, որ Արցախից հեռանալով իր առաքելությունն այստեղ ավարտված չի համարում։ Մենք ունենք ազանքներ, որին պիտի հասնենք։ Ես ձեզ իմ սիրելիներս անհրաժեշտ չեմ տալիս, բոլոր թեմերով կապված եմ, մեր առաջնորդ ծրագրի կողքին եմ լինել, ձեզ հետ եմ լինել, բարբերաբար գալու եմ և ամեն ինչ անելու եմ, որ կարող ունեմ Արցախ աշխարհին։ Ունեմ ծրագրեր, ունեմ հույսեր, ամենուր։ Արցախի հոգևոր թեմի առաջնորդի նորակարգության առիթով եկեղեցում ընթերցվել է Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակը։ Սիրելի սրբազան, Արցախի թեմում ձեր ծառայությունը սկսում է դժվարին պայմաններ։ Վստահ եմ, որ ստեղծված կառավարության մեջ արագունը իգործ պիտի դնեն մեր սուրբ եկեղեցու հովանու ներքո միասնական պայելու Արցախի մեր զավակների և քաջալերու նրանց առաստված ապավինության հաղթարելու դժվարությունները և գործելու հանուներ ժողովրդի հուսավոր ու պայծառ գալիքի։ Վերջին ելույթի խոսքը գերաշնորհ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանին ներսեղծված իրավիճակն ավելի է բարձրացնում իր առաքելության պատասխանատվության աստիճանը։ Նա հոգու պատմում է, որ այս հային որ միասին աղոթենք մեր քաջարի նահատակների հոգուստորությանը, որ թե կորույս մեր ծնողների, որ
որպես վխիթարություն Սուրբ Հոգու եւ այն ծնողների, ովքեր սպասում են վերադարձը անհետ եւ կորածների եւ գերիների։ Աստվածապատկեր Հայաստան աշխարհի անբաժանելի մաս Արցախը ինձ համար հայերի ուն է, բազմաչարչար ժողովուրդ օրհնված հող եւ ծառայել Արցախի կնշանակի ծառայել Աստծուն։ Խանգանայի, որ ձեր ամոթներով ավելի զորացած եւ ավելի ուսում դարձնենք մեր հայրերը Արցախի ապագայի տեսլականով։ Եվ Տիրոջը խնդրենք, որ Տերը օրհնի մեր ավագը, Տերը օրհնի մեր ժողովրդին, եւ Սուրբ Աստվածամոր բարեկամության խաղաղություն գիրի Արցախաշարում, եւ այդ խաղաղությունը թող լինի բոլորիս սրտում եւ առավել եւս մեր սահմանի կանգնած մեր զինվորներին։ Պատարագի ավարտից հետո Տեր Վրդանեսի ձեռամբ քաղաքացիները ստացան նաև սուրբ հաղորդություն։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։ Դուք լսում եք լուրեր։ Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Սերգեյ Ղազարյանն ընդունել է Viva բարեգործական կազմակերպության հիմնադիր ներկայացուցիչներ Տատյանա Հովանիսյանին եւ Վիկտոր Միխայելովին։ Սերգեյ Ղազարյանն իր երախտիկի խոսքն է հղել բարերարներին պատերազմի ամբողջ ընթացքում եւ այսօր էլ շարունակվող Արցախին ուղված բժշկական օգնության համար։ Viva-ի ներկայացուցիչներն ընդգծել են, որ հատկապես վիրավոր եւ հաշմանդամ զինծառայողներին ուղված իրենց աջակցությունը շարունակական է լինելու եւ պատրաստակամություն են հայտնել անել ամեն հնարավորը, որպեսզի մեր տղաները Ռուսաստանի Դաշնությունում եւ այլ երկրներում ստանան համապատասխան բժշկական միջամտություն, որը հնարավոր չէ իրականացնել Հայաստանում։ Զրույցի ընթացքում մշտական ներկայացուցիչը հյուրերին խնդրել է ուշադրության կենտրոնում պահել նաեւ զոհված զինծառայողների ընտանիքների հաշմանդամություն ունեցող երեխաների բուժման եւ վերականգնողական գործընթացը, ինչին ի պատասխան բարերարները հայտնել են իրենց պատրաստակամությունը։ Մշակվում է անութաչու թրչող սարքերով որոնողափրկարարական աշխատանքների մոդել։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի մասնագետները անութաչու թրչող սարքերը որոնողափրկարարական աշխատանքներում օգտագործելու գիտահետազոտական աշխատանքներ են նախաձեռնել։ Հունվարի 27-ին և 28-ին Արագածոտնի մարզի Ապարան քաղաքի մատույցներում կազմակերպվել էր ԱՏՍ-ի առաջին դաշտային փորձարկումը։ ԱՏՍ-ն կարող է բարձր արդյունավետությամբ աշխատել ոչ միայն աղետներից հետո որոնողափրկարարական աշխատանքներում, այլ նաև մոլորված արշավախմբերին և զբոսաշրջիկներին օգնության հասնելու հարցում։ Ուստի գիտահետազոտական աշխատանքային խմբում ընդգրկված են ինչպես փրկարարական ֆակուլտետի դասախոսներ, այնպես էլ զբոսաշրջային անվտանգության դասախոս, ծրագրավորող տեխնիկ հրահանգիչ։ Ապարանում փորձարկվել է 3 սցենար. Անտառում մոլորված մարդու, մթության մեջ տեղանքում չկողմնորոշված և մոլորված մարդու և ձյան շերտի տակ հայտնված մարդու որոնում։ ԱՏՍ-ն հաջողությամբ գտել է անտառում և մթության մեջ մոլորված մարդկանց, արդյունքը դրական է, բայց դեռ կատարելագործման տեղ ունի։ ԱՏՍ-ն հագեցած է հատուկ տվիչներով, հաղորդիչներով և կորածին մոլորվածին ռուժածին հայտնաբերելուն պես տվյալները իրական ժամանակում հաղորդում է տեղի ճգնաժամային կառավարման կենտրոն։ Ձյան շերտի տակ մնացած մարդու որոնման հարցում առայժմ դրական արդյունք չկա, աշխատանքները շարունակվում են։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Վարդենյաս Լեռնանցքը դժվարանցանելի է կցրթիչով բեռնատարների համար, անցանելի մնացած բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց և դեպի Քարիլիշ տանող ավտոճանապարհները, Գեղարքունիքի մարզի ավտոճանապարհներին և Սյունիքի մարզի Գորայք-Զանգեր ավտոճանապարհին տեղտեղ առկա է մեր Սառույց։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից և Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության Հյուսեյն Օսիայի ճգնաժամային կառավարման կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Ռուսական կողմում կա մոտ 390 կուտակված բեռնատար ավտոմեքենա։ Հայ-վրացական սահմանի Բավրա Նինոնցմինդա անցակետը փետրվարի 7-ի ժամը 10-ից վերսկսել է իր աշխատանքը եւ սահմանը հատելու թույլտվություն ունեցող անձինք Սադախլոյի անցակետից զատ այսօդ կարող են օգտվել նաեւ Բավրա Նինոնցմինդա անցակետից։ Այս մասին տեղեկանում ենք Վրաստանում Հայաստանի դեսպանության Facebook-յան էջից։ Անցակետը կգործի ժամը 10-ից մինչեւ ժամը 18-ն ընկած ժամանակահատվածում։ Անցակետով բեռնատարների երթևեկը շարունակվում է իրականացվել շուրջօրյա ռեժիմով։ Հայաստանի քաղաքացիների մուտքը
Վրաստան հնարավոր է միայն վակցինացիայից հետո երկու դեղաչափ, իսկ Վրաստանի քաղաքացիները Հայաստան կարող են մուտք գործել միայն Վրաստանի պատգամարմինների կողմից տրված ելքի հատուկ թույլտվության պարագայում, հայտնում են Վրաստանում Հայաստանի դեսպանությունից։ Սեյմասի Լիտվայի խորհրդարանում Հայաստանի հետ միջխորհրդարանական խմբի անդամները հայտարարություն են տարածել կոչ անելով Ադրբեջանին արագացնել աջյունների, ռազմագերիների և պատանդների փոխանակումն ու նրանց վերադարձը Հայաստան։ Գերիների անհապաղ և առանց նախապայմանների վերադարձն Ադրբեջանի և Հայաստանի միջև վստահության մթնոլորտի վերականգնման առաջին քայլերից մեկը կլինի։ Կոչ ենք անում նաև Եվրոպական միության մարմիներին Ադրբեջանի հետ ներկա և ապագա հարաբերությունների համատեքստում հետևողականորեն բարձրացնել մարդասիրական այս հարցը, ասված է Լիտվայի խորհրդարանի պատգամավորների հայտարարությունում։ Լեհ քաղաքական գործիչ Թոմաշ Լեհ Բուչեղը դիմել է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների Ռուսաստանի և Ֆրանսիայի ղեկավարներ Վլադիմիր Պուտինին և Էմանուել Մակրոնին, խնդրելով աջակցել Ադրբեջանում հայ ռազմագերիների և այնտեղ պահվող այլ անձանց ազատելուն, այս մասին հայտնում է Ինֆոտեկա 24-ը։ Ավելի վաղ Բուչեղը նամակ էր ուղարկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին նմանատիպ խնդրանքով ու նաև նախաձեռնել էր հրատարակել Ադրբեջանի Արցախի հայերի դեմ ռազմական հանցագործ գործությունների վերաբերյալ արկա բոլոր փաստերը մեկ գրքույկում հետագայում միջազգային կազմակերպությունների ներկայացնելու համար։ Ռուս խաղապահների ուղեկցությամբ մեկ օրում Հայաստանի Հանրապետությունից Արցախ է վերադարձել 32 բնակիչ, որոնք ավելի վաղ լքել էին իրենց բնակավայրերը ռազմական գործողությունների պատճառով։ Նոյեմբերի 14-ից առ այսօր խաղապահների ուղեկցությամբ Արցախ է վերադարձել 52310 մարդ։ Այս մասին ասվում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունում։ Ռուսական խաղապահ կոնտինգենտի զինծառայողները շարունակում են Լեռնային Ղարաբաղի տարածքում հանձնարարությունների կատարումը։ Դարգման 27-կետում վերահսկվում է հրադադարի ռեժիմի պահպանումը։ Ռուսական խաղապահ զորախումբը Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության ներկայացուցիչների հետ Ստեփանակերտում շարունակում է մարտական գործողությունների ընթացքում անհայտ կորածների վերաբերյալ տեղեկություններ հավաքագրելու գործընթացը։ Բոլոր դիմումներն արձանագրվում են գրանցվում տվյալների բազայում և փոխանցվում են համատեղ որոնողական խմբերին, հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից, տեղեկացնելով, որ քաղաքացիների համար Ստեփանակերտում գործարկված կետ է դիմել ավելի քան 2392 մարդ, որոնցից 584-ը թեժ գծի հեռախոսակապի միջոցով։ Միջազգային լրահոսից Հռոմի Ֆրանցիսկոս Պապը հավատացյալներին կրկին դիմել է Վատիկանի առաքելական պալատի պատուհանից և Սուրբ Պետրոսի հրապարակում հավաքվածների հետ միասին ընթերցել է տիրոջ հրեշտակ աղոթքը։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին, նշելով, որ վերջին անգամ սրբազան քահանայապետն ավանդական ելույթով պալատի պատուհանից հանդես էր եկել դեկտեմբերի 20-ին Սուրբ Ծննդյան տոնակատարության ընթառաջ։ Այն պայմանավորված է ինչպես կորոնավիրուսի պատճառով սահմանված արգելքներով, այնպես ել պապի ինքնազգացողության վատարացմամբ։ Ելույթի ժամանակ Ֆրանցիսկոս Պապը հիշեցրել է, որ փետրվարի 11-ին Հռոմի կաթոլիկ եկեղեցին նշելու է հիվանդների միջազգային օրը և ընդգծել է, որ հիվանդներին հոգ տանելը եկեղեցու առաքելության կարևոր մասն է։ Իրանի իսլամական խորհրդարանի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը Ռուսաստան մեկնելուց առաջ լրագրողների հետ պատասխանատվություն ասել է, որ Իրանի իսլամական հանրապետության գերագույն առաջնորդը միշտ կարևորել է Ռուսաստանի հետ ռազմավարական հարաբերությունները։ Պաշտոնական հրավերով որպես խորհրդարանի նախագահ իմ առաջին արտասահմանյան ուղևորությունը դեպի Ռուսաստան վկայում է այդ մասին։ Ուղևորության կարևորագույն կետերից մեկը ռազմավարական հարցերի վերաբերյալ կարևոր ուղերձն է, որ ես փոխանցելու եմ Ռուսաստանի կառավարությանը, ասել է Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը և հավելել. Այս ընդհանրությունները մեզ թույլ են տալիս տարածաշրջանում և աշխարհում առկա հնարավորություններից օգտվել իշխան երկու երկրների բարգավաճման և համաշխարհային խաղաղության հաստատման։ Մարզական լրահոսից Պատանի ըմբիշ Աշոտ Պողոսյանը դարձել է Բուլղարիայի պատանիների չեմպիոն, այս մասին հայտնում է Հայաստանի ըմբշամարտի ֆեդերացիայի Facebook-յան էջը, նշվում է, որ Աշոտ Պողոսյանը հանդես էր գալիս 65 կիլոգրամ քաշային կարգում։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի ծառայություններով հետաքրքրված է իտալական մեկ այլ ակումբ՝ Թուրինի Յուվենտուսը։ Թուրինյան ակումբում սպասում են, թե արդյոք հայ կիսապաշտպանը կերկարաձգի պայմանագիրը Ռոմայի հետ, թե ոչ։ Մխիթարյանը մոտ է Ռոմայի հետ պայմանագիրը երկարացնելուն, եթե մինչև ընթացիկ մրցաշրջանի ավարտը հայ կիսապաշտպանը չկնքի նոր պայմանագիրը, կստանա ազատ գործակալի կարգավիճակ, այս մասին հաղորդում է իտալական աղբյուրը։
Իտալիայի ֆուտբոլի առաջնության Սերիա Ա-ի ընթացիկ մրցաշրջանում Մխիթարյանը մասնակցել է 20 խաղի, խփել է 9 գնդակ եւ կատարել է 8 գոլային փոխանցում։ Եվ վերջում ցանոթացեք եղանակի տեսությանը։ Հանրապետության տարածքում հական անպամացություն, առանց ստեղումների եղանակ, վարկյանում 5-ից 10 մետր արագությամբ հյուսիսարևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 4-ից 9, ցերեկը 19-ից 24 աստիճան տաքություն։ Հարգելի ուղդիրներ, եթերում Արցախ լրատվականի փետրվարի 8-ի հիմնական թողարկումն է, տեղավարում Անի Մանգասարյանը։ Մեզ կարող եք լսել 102 եւ 3 FM հաճախականությամբ, ինչպես նաեւ Արցախի հանրային ռադիոյի Facebook-յան ուղիղ միացմամբ։ Խաղ երեկո բոլորիս։